Հարգելի քաղաքացիներ, ՀՀ շրջակա միջավայրի նախարարության էկոպարեկային ծառայությունում մեկնարկում են Տավուշի մարզային վարչության համալրման աշխատանքները։ Թափուր պաշտոնների համալրման մրցույթներ են հայտարարված հետևյալ կառուցվածքային միավորներում. մարզային վարչություն, Իջևանի տեղամաս, Դիլիջանի տեղամաս, Բերդի տեղամաս, Նոյեմբերյանի տեղամաս և Սևքարի տեղամաս։ Դիմել կարող եք պաշտոնների հետևյալ խմբերի համար. բարձրագույն, գլխավոր, առաջատար և կրտսեր։ Թափուր պաշտոնը զբաղեցնելու համար մրցույթը կանցկացվի երեք փուլով. ֆիզիկական պատրաստվածության ստուգում, գրավոր թեստավորում, հարցազրույց։ Նորանշանակ ծառայողները պարտադիր անցնում են հնգօրյա հատուկ ուսուցում, բաղկացած տեսական և գործնական պարապմունքներից։ Հատուկ ուսուցման ժամանակահատվածում պահպանվում է ծառայողների աշխատավարձը և ապահովվում է կացությունը էկոպարեկային ծառայության կողմից։ Ծառայության թույլտվություն տրվում է միայն եզրափակիչ քննությունները հաջողությամբ հանձնելուց հետո վկայական ստանալու դեպքում։ Փաստաթղթերի ամբողջական ցանկը և մանրամասները կարող եք գտնել էկոպարեկային ծառայության պաշտոնական կայքում՝ ekopatrolservis.am հասցեով։ Կայքում անցնելով անձնակազմի կառավարում բաժնի էկոպարեկային ծառայության թափուր պաշտոնների համալրում ենթաբաժինը, կարող եք տեսնել բոլոր հայտարարված մրցույթները։ Միացիր էկոպարեկային ծառայության կարևոր առաքելությանը։ Հարցերի դեպքում կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարներով՝